Апрели 10-ին Իջևանում տեղի ունեցավ 2020 թվականի Արցախյան երկրորդ պատերազմում նահատակված ոստիկանության ծառայողների հիշատակին նվիրված ֆուտբոլի առաջնություն, որը կազմակերպել էին ոստիկանության Տավուշի մարզային վարչությունը, Նիկարմ ֆուտբոլային ակումբն ու Դինամո մարզական հասարակական կազմակերպությունը։ Առաջնությունից առաջ մասնակիցները ծաղկեպսակ և ծաղիկներ խոնարհեցին իրավակարգի զինվորի հուշաքարին։ Խաղերից առաջ մասնակիցները մի րոպե լռությամբ հարգեցին զոհված ոստիկանների հիշատակը։ Առաջնությանը մասնակցում էին ոստիկանության Տավուշի, Լոռու, Գեղարքունիքի և Շիրակի մարզային վարչությունների հավաքական թիմերը։ Երրորդ և երկրորդ տեղերը զբաղեցրեցին համապատասխանաբար Շիրակի և Տավուշի թիմերը։ Հաղթողի կոչումը նվաճեց Լոռու ընտրանին։ Մրցանակակիր թիմերը պարգևատրվեցին գավաթներով, մեդալներով և պատվոգրերով։ Պարգևատրումը կատարեցին ոստիկանության պետ Վահե Ղազարյանը, Տավուշի մարզպետ Հայկ Ղալումյանը, Իջևանի քաղաքապետ Արթուր Ճաղարյանը, Նիկարմ ֆուտբոլային ակումբի նախագահ Արմեն Խաչատրյանը, Դինամո մարզական հասարակական կազմակերպության նախագահի առաջին տեղակալ Արմեն Մկրտչյանը և մասնակից մարզային վարչությունների պետերը։